Հաջորդ հարցի համար Գեգամ Նազարյան, խնդրեմ։ Շնորհակալություն։ Դուք ձեր խոսքում նշեցիք, որ 315 քննարկվել է եւ 315 միլիարդն է որոշ 315-ի վերաբերյալ է որոշում կայացրել։ Իսկ այն մնացածը ինչ է լինելու, եթե այդ 315-ի մեջ չի մտել, չեք դիտարկել։ Դա դրա ճակատագիրը ինչ է լինելու։ Ի վերջո մի պարզ հարցել, որ մեր այսպես ասեմ, հասարակ քաղաքացուն է հետարկրում, որը վարկեր, հիպոթեկային վարկեր վերցրել ու Ստեփանակերտում բնակարանա ձեռք բերել։ Այդ մարդու ճակատագիրը բանկն է որոշելու, թե Հայաստանի Հանրապետության կառավարությունն է որոշելու, որովհետև ես անձամբ, եթե այդպիսի 5 դիմում եմ ստացել, ուրեմն այդ խնդրով հետարկվող մարդկանց թիվը շատ է։ Սա մի հարց, երկրորդ հարցը, ի վերջո եւ մամուլով հրապարակումներ եղավ եւ Facebook-յան շատ գրառումներ եղավ, որ Արցախյան մեծ աղետից օրեր առաջ որոշ մարդիկ բանկերից շատ մեծ թվով, գումարային թվով վարկեր են վերցրել։ Դա քննարկման առարկա դառնալու է, թե այդպես էլ այդ հարցը ինձ մյուս բոլոր հարցերի նման անհետանալու է ինչ որ եթերային հատվածներում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Նազարյան։ Հիպոթեկային վարկերը, որոնցով Լեռնային Ղարաբաղում տներ են գնվել, դա մտնում է 315-ի մեջ։ Դրա գումարը կազմում է 14 միլիարդ դրամ։ Ինչ վերաբերվում են նրան այն վարկերին կամ այն պարտավորություններին, որոնք չեն մտել դրա մեջ, դա օրինակ վերաբերվում է նրան, որ մարդիկ Լեռնային Ղարաբաղում վարկ են վերցրել, սակայն բիզնեսը Հայաստանում է։ Լեռնային Ղարաբաղում վարկ են վերցրել, բայց գրավն է Հայաստանում։ Այսինքն այնպիսի վարկեր, որոնց հետևից բանկերը կարող են գնալ եւ ապահովել դրան սպասարկումը հետագա, դրանք դուրս են բերվել։ Այնպիսի բիզնեսներ, որոնք գտնվել են Լեռնային Ղարաբաղի տարածքում եւ գրավն էլ եղել այնտեղ, մտել են 315-ի մեջ, որովհետեւ հասկանում ենք, որ այլևս դրա հարցը հնարավոր չի լուծել։ Ինչ վերաբերվում է տարբեր հրապարակումներին, ես ինչպես ասեցի, այդ բոլոր հրապարակումները քննության առարկա կդառնան, բայց կարող եմ ձեզ նաև ասել, որ անգրավ վարկերն էլ չեն մտել այս ցուցակի մեջ։ Այսինքն, եթե կան անգրավ վարկեր, որը թույլ է տալիս ենթադրել, որ այդտեղ կեղծ գործարքներ են տեղի ունեցել, ապա դրանք էլ չեն մտած 315-ի մեջ։ Սա է պատմությունը։ Արձագանք համեցեք։ Շնորհակալություն։ Հիմա ավելի, որ իմ հիմնական հարցի իմաստը, նպատակը, որ մեր հասարակ քաղաքացին իր հարցի պատասխանը ստանակ այս քննարկման ընթացքում։ Կոնկրետ մեկ օրինակ եմ բերում, որ այդ օրինակով մարդիկ կողնորոշվեն։ Վերցրել է 100 000 դոլարի հիպոթեկային վարկ, հիմա ինքը 30 հազարը պետք է վճարի, էլի շարունակի, թե այդ 30 հազարն է բանկն է իր կողմից ներելու, թե բանկը արդեն իր որոշումը կկայացնի, կամ կների, կամ չների։ Հստակ խնդրում եմ, որ մարդիկ ի վերջո իմանան ինչ է լինելու իրենց հիպոթեկային վարկի ճակատագիրը։ Եթե հիպոթեկային վարկ է վերցվել, որպիսի Հայաստանի Հանրապետության տարածքում բնակարան գնեն, ոչ։ Եթե Ստեփանակերտի մասին է գնում, ապա այդ իրավունքը ամբողջությամբ անցնում է Հայաստանի Հանրապետության կառավարությանը, ամբողջությամբ։ Եվ ուսումնասիրության արդյունքում, եթե չպարզվի կամ պարզվի, որ այդտեղ որից է կեղծ գործարք է տեղի ունեցել, ապա մենք պահանջը կներկայացնենք, եթե նորմալ ամեն ինչ, ինչպես
սովորական դեպքերում գործարքը տեղ ունեցել մարդիկ իրենց տունը կորցրել են եւ չեն կարող այլևս սպասարկել այդ հիփոթեքային վարկը, ապա այդ գումարը ամբողջությամբ կներվի։